Կլինի հաղորդում, որովհետև ազգային ժողովի որոշման նախագիծը, որ նախա պատրաստել ենք, մենք ցանկանում ենք ժամկետը երկարաձգել։ Հասկան մի բան։ Որովհետև ստացել ենք մոտ 2000 էջ փաստաթուղթ, դրանք պետք է վերելուծվի։ Բոլոր ենթախմբերն են, որոնք որ աշխատել են, նրանց մոտ առաջ եկել բազում հարցադրումների շարքեր։ Դե երևի ցտում եմ, ինքը դժվար է 2000 էջ վերելուծություններ կատարել ու մոտավորապես պատասխան տալ մոտ 100-110 հարցադրումներ են ուղարկել, դեռ հարցադրումներից եթե վերցնենք, դեռ ավելի շարունակվելու են։ Բոլորը, բոլոր անդամները, գումարած փորձագետները, հանձնաժողովի բոլոր անդամները, այն հարցերը, որով նրանց մտահոգել է, որոնք որ կապված են, բաժանվել է 4 խմբի, նորից կարող եմ ասել, 4 ենթախմբերի եղել, 4 ենթախմբերին են արձացված այդ հարցերը, որ ազգային ժողովի որոշման նախագծի մեջ կան։ Կազմվել է հարցաշար, հարցաշարի քանակությունը կազմել է 110 հարցեր, բայց դրանք դեռ շարունակական են, որովհետև առաջ են գալիս նոր հարցադրումներ, որ ոչ բոլոր դեպքերում ուղարկվել է լիազոր մարմիններին, ինչպես նաև պատասխանատու մարմիններին, և ստացել ենք պատասխաններ մոտ 2000 էջ, որպեսզի ձեզ համար հասկանալ լինի, ինչի մասին է գնում խոսակցությունը։ Եվ միջանկյալ հաղորդում կներկայացնենք մենք ամենայն դեպս, որ ենք կրկված օրակարգում, և քաղաքական ուժերի հետ եկել ենք մենք համաձայնության, որ հանձնաժողովը իր աշխատանքները դեռ պետք է շարունակի, որտեղ այնտեղ կան լուրջ հարցադրումներ, մենք կներկայացնենք։ Հա, դե նախնական տարբերակով առաջարկում ենք ազգային ժողովի քննարկման ներկայացնել մինչև 6-րդ նստաշրջանի ավարտը, իսկ մինչև տարեվերջ։ Երբ որ դնեն զեկույցի այսպես ասած ներկայացման ժամանակ, խոսքը վերաբերում է արտահերթի ժամանակահատվածում։ Ժամկետը մինչև երբ է պարոն Այվազյան։ Դա ժամկետը ուրեմն մինչև անցած փաստորեն մինչև 5-րդ նստաշրջանի ավարտներ, որ մենք ներկայացրեցինք, բայց զուտ ժամանակային առումով, քանի որ դրանում էր բյուջետային քննարկումներ, հաշվետվություններ, զուտ ժամանակային առումով խնդիրը չար։ Կառավարությունը ոչինչ չի անելու հարցը մի քիչ ձեր մոտ անվա գորգորը, որտեղ այդպես չի։ Ընդհանրապես խոսքը վերաբերվելու է մոտավորապես 1 ցենտով մոտ 4 դրամով ավելացման գործընթացին, բայց մենք էլ գտնում ենք, որ այնտեղ խնդիրներ կա, և դրանով է նաև պայմանավորված եղել, որ այն հարցադրումները, որ ներկայացրեցին, որ լավ կլինի, որ մենք ունենանք նաև աշխատանքային խումբ, նույն ձևի նաև ծախսել։ Որտեղ շատ դեպքերում կա լուրջ անհանգստություն, որ որոշակի կազմակերպությունների կողմից, նաև մասնավոր կազմակերպությունների կողմից իրականացված ծախսերը, դրանք ամբողջապես արտացոլված են սակագնի մեջ։ Ուստի այդտեղ կա նաև օրենսդրական կարգավորման խնդիրներ սակագնի հետ կապված խնդիրներին, ու դրանք պրոցեսներ են, բայց դե ֆակտո եթե այսօր ներկայացնում են, որ մենք ունենք այս պարտավորությունները եւ այդ պարտավորությունները շրջանակներում, լսումները իրենք իրենց առումով, իր առումով այսպես ասեմ, սա այնպես չի, որ ասենք նստել են ազգային ժողովի, սա ոչ որոշում է, սա էլ ոչ կառավարության որոշում է, որ ասես այս որոշումը մի կայացրա։ Այմա տեսեք, հարցերից մեկը քննարկում էր, ասենք դատական միջամտության տարբերակներից մեկ, ինչպես մենք անկախ հանձնաժողովի հետ կապված, այսինքն դատական պրոցեսներով չի իրականացվում, ինքը անկախ է նրա հետ, որ նրան բերում են ծախսերը, ինքը պետք է պարտադրված կիրառիային շահույթի նորմը կամ շահութաբերության այն նորմը, դրանք տարբեր հասկացողություն են, մենք վիճարկում ենք դա դրա հետ կապված, և դրա հետ հիման վրա մենք անենք։ Հիմա տեսնենք, եթե որևէ մեկ, եթե բացահայտի, նորից եմ ես կրկնում ձեզ, աշխատանքային խումբը, մենք չենք կարող, այդպիսի արտոնություն չունենք, ինչպիսի լրագրողներ ունեն, ասենք, ենթադրենք։ Ուրեմն քաղաքացին ինք արժան ավայել Հայաստանի Հանրապետությունում, ինչի որ արժանի մեր քաղաքացին, այդ ձևի չի ապրում, դա միանշանակ է, մենք փաստում ենք, դա մենք փաստում ենք, և շատ կարևոր է դա այդ հանգամանքների հետ կապված ելնելով, որ եթե մենք համադրելիով մենք նայենք համապատասխան մեր այլ երկրների նմանատիպ երկրների նույն գազային գների հետ կապված, հավատացեք, որ ինքը այդքան էլ նույն բարձր չի, նրանք համադրել են գները։ Պարզապես Հայաստանի Հանրապետության քաղաքացու եկամտային մասին է շատ բացածր, այսինքն եկամուտների այն մասը, որ ուստի դա մեկ գրչի հարված չի, այսինքն համաչափ պետք է դու փորձես խնդիրները լուծես համաչափորեն, եթե մենք խոսում ենք սուր տեսակետների առումով։ Այմա տեսեք,
վաղը գերեն նաև օրենք, որտեղ փոքր եւ միջին բիզնեսը մենք հնարավորպես փորձում ենք ասենք ազատել հարկերից, բայց դա մի մասը կարող է լինել։ Շատ, ну, 60,000 տնտեսվարողի մասին է գնալու խոսակցությունը միջին չափով։ 60,000 տնտեսվարող, եթե վերցնենք մենք մոտավորապես 3-4 աշխատող, մոտ 200-240,000 աշխատող։ Դա հələ դեռ մտցնենք մենք ընդհանրակարգի մեջ, ես որ նախքին ժամանակահատվածում ասացի, որ շատ ողջունել է կառավարության այն դրույթը, որ ինքը թիրախը դարձնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ինչը առաջում այդպես չէր, չէ։ Եթե ինքը ասում ես պետական բյուջեի մեջի մտքերս պակասեցնում եմ իհաշի, որ ինքը սոցիալական ապահովություն ստանա։ Երկրորդը, ներդրումների խրախուսման խնդիր կա, որովհետև տնտեսությունը մենք կարող ենք զարգացնել միայն եւ միայն ուղղակի ներդրումների հաշվին։ Այսինքն ուղղակի ներդրումների հաշվին, այնպես չի, որ ասենք ենթադրենք վաղը ցանկացավ, այստեղ այնպես չի, որ ենթադրենք դունես լրացուցիչ մուտքերի հետ կապված խնդիր։ Այսինքն պետք է դրսից փող կա։ Եվ այդ փողը ոչ թե պետք է կատրասֆերների ձևով որևէ մեկի իր հորոքորտում կամ իր հորն ու մորը օգնում այն շուտ մի կոպ իր ընթացիկ խնդիրները լուծելու համար, այլ ոչ, պետք է լինի ներդրումներ կոնկրետ։ Ընդհանրապես բոլոր ոլորտների մասին ենք ասում։ Դրա համար ի՞նչ է պետք։ Այսինքն դրա համար պետք է ավելի շատ պարզեցնել այդ ամբողջ մեխանիզմները, այսինքն ներդրումների հետ կապված խրախուսել այդ ներդրումների բերողներին, ստեղծել այնպիսի ռեժիմներ, որպեսզի, ասենք, տարբերակ ունենք, այս ունենք ասենք Սինգապուրում ոնց են արել, ասենք, վերցրել են մարդիկ, ասել են, որ քո ստացած դիվիդենդը չեն հարկում։ Վերցրել են, ասենք, դարձրել են ինքը ստացած եկամուտների մասին 17%-ով են հարկի։ Մեկ այլ երկրում, մեկ այլ, բայց ոնց խոսեմ։ Բարի հասարակ քաղաքացին ավելի լավ է ինքը լինի հարուստ եւ ասենք առողջ, քան ստը լինի, ասենք հիվանդ եւ աղքատ։ Դե դրանից մեծ մասնագիտական ավելի չի հիվանդ։ Բայց ոնց ես դու ուզում որ անես։ Ես չեմ թանկացնում, սիրելիս, ինձի որ մնա այդ գազը ես եմ օգտագործում։ Իշխանությունը չի թանկացնում, ախր ցավ դրա մեջ չէ։ Ոչ ու Նազարյանն է թանկացնում, Ռուսաստանն է թանկացնում քո գազը։ Ռուսաստան ասում է, որ գիտես ինչ, ես քեզ առաջ ծախում եի $190-ով, հիմա ծախում եմ $230-ով, հետո $240-ով։ Անցած տարի թանկացրեցին, նորից թանկացրեցին, նկատում եմ հասարակ քաղաքացու միջին վիճակագրական ցեղի վրա շատ լուրջ առնում բյուջեի վրա այս մի դրամ ներկայացած։ Ես մի հատ նախատեսություն նորից ասեմ, որ հասկանամ, միջին քաղաքացու բյուջե եւ բյուջեի հետ ի՞նչ կապ ունի։ Միջին վիճակագրական քաղաքացու ցեղի Բացի սիրելիս ոնց է կանոնը։ Բայց Հայաստանի Հանրապետության 36% աղքատության շեմին է, ճիշտ է։ Դա հիմա նայեք, դրանից է դերցում ենք 12%-ը, չէ՞, ասենք ծայրը եղավ։ Այսինքն այստեղ խնդիր կա, կառավարությունը պետք է նաև որոշի, եթե ինքը լուրջ լարվածություն եղավ, ինքը պետք է գնա նաև ընդունությամբ, որ որոշակի կոմպենսացիաներ տա այդ քաղաքացին։ Այսինքն սոցիալական խմբերը դասակար։ Հիմա ասում եմ մասնագիտական էս խոսում։ Հիմա իմ խնդիրն էլ մասնագիտական խոսելն է։ Իսկ եթե նստեմ հիմա աղյուղով ասեմ, որ մեր քաղաքացու վիճակը շատ վատ է, վայ ավելի վատ է, դրանից ոչ մի բան չի փոխվի։ Ասում ես ի՞նչ է պետք անել, ասում փող է պետք բերել։ Դրսից մարդը պետք գնալ Ախմետին, ես գիտեմ Ջոնսոնին, կամ որ վարկ չէ, սիրելիս, վարկ չի։ Վարկով էլ ասես, այն ժամանակ տալիս էին վարկ, ճիշտ ես ասում, որովհետև այն ժամանակ քո պարտ կտարտակին շատ չէր։ Փող պետք է բերել ներդրող, որ մարդը աշխատատեղը ստեղծի, դու էլ գնաս ոչ թե մենակ, այդ դու քեզ համար աշխատակից դրա համար էլ պայման պետք ստեղծվի։ Տեսա, որ դու կամաս-կամաս գալիս ես ընդրա մեջ, ինչ ես մասնագիտական նախորդ ասում էի։ Պայմանը ստեղծվի, այ հարցը որ տալիս ես, մտածի հարցը, պատասխանը տվել են, պայման գիտես ոնց են ստեղծում։ Ասում եմ, բերես դա գործարանը տիր, երբ որ դու կստանաս, ասենք, ենթադրենք այսքան շահույթ, շահույթի մասը չեմ հարկի քեզանից, որ ինքը ոչ թե գնա Վրաստան ներդնի, գազ տեղ ներդնի։